دلم مرتیک خرخپوم خبرم گنوم انده گروز کبیتیا آرام Ջշմար դության խոսկեն լսում Համարելով ին առասպենն է Հավար ճամփով են գնում Հավար ճամփով են գնում Կանգնեք Չեց որ դու տեսեք ինչպես կանչում է նա Եդարձեք Հիսուսին եդարձեք Կանգնեք մարդիկ լսեք աստու Որ ձեզի համար զոհեց որ դու տեսեք Հիսուսին եդարձեք, եդարձեք Հիսուսին եդարձեք